Եւ հիմա մի դրվագ ամսի 30-ի թիվի 5 եթերով հայլուրի 18:30-ի հաղորդման ժամանակ ես նկատեցի մի դրվագ ազգային ժողովի նկարահանումից այդ հաղորդման 12-րդ րոպեին նկատեցի Արթուր Հովհաննիսյանի կողմից ինչ-որ գործողություններ։ Գործողություններ այն առումով, որ ինչ-որ բան տարավ դեպի իր բերանը, փչեց թե քաշեց, չեմ կարողանում նկատել, որից հետո ձեռքով շարժումներ արեց դեպի շուրթերն ու ատամները։ Սա իմ մոտ տպավորություն թողեց, գուցե սխալվում եմ, որ գուցե այդ պահին եւս թմրամիջոց է օգտագործել, կարող է սխալվում եմ, թող եթերով նայեն եւ ուսումնասիրեն դա, որովհետեւ նա նախկինում նման դեպքով անցած սուբյեկտ է, գուցե նրա մոտ արդեն այդ սովորությունը կա եւ գուցե նման ազդեցության պայմաններում է հարձակում գործում պատգամավորների կամ առանձին քաղաքական գործիչների նկատմամբ։